Արտահերթ խորհրդարանական ընտրությունների հաշվարկն ավարտվել է եւ հայտնի են արդյունքները։ Խորհրդարանն անցնում Նիկոլ Փաշինյանի, Ռոբերտ Քոչարյանի եւ Արթուր Վանեցյանի գլխավորած քաղաքական ուժերը։ Սակայն 2018 թվականի դեկտեմբերին կայացած խորհրդարանական ընտրությունների հետ համեմատ Նիկոլ Փաշինյանի գլխավորած ուժը 197,000 քվե պակաս է ստացել։ Նախ նշենք, ըստ կենտրոնական ընտրական հանձնաժողովի ներկայացրած տվյալների, ընտրություններին մասնակցելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը 2,595,334 է, որից ընտրություններին մասնակցել է 1,282,411 կամ 49.4%-ը, եւ քաղաքացիական պայմանագրի օգտին քվեարկել է 687,414 մարդ։ Իսկ ահա 2018 թվականի արտահերթ ընտրությունների ժամանակ ընտրելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը 2,593,140 մարդ էր, որից ընտրություններին մասնակցել էր 1,261,105 քաղաքացի, իսկ Քայլը Դաշինքին կողմեր քվեարկել 884,864 քաղաքացի։ Սա նշանակում է, որ 2018 թվականից 3 տարի հետո Նիկոլ Փաշինյանի օգտին է քվեարկել 197,450 ավելի պակաս քաղաքացի։ Իսկ եթե 2018 թվականին Լուսավոր Հայաստան կուսակցությունը ստացել էր 80,047 ձայն, ապա այս անգամ ստացավ ընդամենը 15,571 ձայն, իսկ ահա խորհրդարանական մյուս ուժը ԲՀԿ-ն 103,801 ձայնի փոխարեն այս անգամ ստացել է 50,419 ձայն, այս երկու ուժերն խորհրդարան չեն անցել, այսպիսով խորհրդանական բոլոր ուժերի քվեները պակասել են։